Ընդդիմադիր հայ ազգային կոնգրեսը խստորեն դատապարտում է մարտի 1-ի հանրահավաքին ընդառաջ ոստիկանության գործողությունների շարքը եւ պնդում, որ իշխանությունները վախեցած են։ Մի կողմից Հայաստանում սկսված տնտեսական իրավիճակի հետևանքով հասարակության նորանոր շերտերի քաղաքական ակտիվացումից, մյուս կողմից արաբական երկրներում կատարվող իրադարձություններից։ Իսկապես զգացվում է, որ ռեժիմը վախեցած է, սարսափած է, մեր բոլոր ակտիվիստներին կանչում են տարբեր շրջաններում ոստիկանություն զրույցներ են անցկացնում, տեղ-տեղ փափուկ զրույցներ, տեղ-տեղ ակնարկներ, որ նրանց դեմ կարող են գործեր սարքվել, այսինքն զգացվում է, որ իշխանությունները լավ սարսափել են։ Անդիմադիր կոնգրեսի համակարգողը մարտի 1-ին կայանալիք հանրահավաքը հանգրվանային է համարում և իշխանություններին մինչև մայիս ժամանակ տալիս։ Սկսել ենք հանրահավաքային մի շարք, որի նպատակն է պարտադրել այս բռնապետությանը արտահերտ ընտրություններ և կատարել շարժման այլ պահանջները, և ես կարծում եմ, որ մարտը և ապրիլի սկիզբը լինելու են այս առումով իշխանությունների համար վերջին շանսը։ Լևոն Զուրաբյանը չկոնկրետացրեց, թե եթե իշխանությունները չընդառաջեն իրենց պահանջներին, ինչ է անելու ընդդիմադիր կոնգրեսը։ Միայն նշեց, որ քաղաքական տրամադրությունների աննախադեպ սրացում կա երկրում, ինչի պատճառը նաև նրա բնորոշմամբ բնակչության խոցելի շերտերին անթափուց թալանն է։